Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում ենք յուրաքանչյուրից։ Ուրախ ենք, որ դարձյալ առիթ ունենք գնահից երпов՝ միասնաբար հավաքվել աստոխոսքի շուրջ Տերոջ ներկայության մեջ, խոսելու աստծո խոսքից, մատակարարելու նրա խոսքի մեկնաբանությունը եւ օրհնվելու բոլորս միատեղ նրա խոսքի ճշմարտութունից՝ ապաշտելու մեր Տիրոջը հոգով եւ ճշմարտությամբ։ Ոստի հրաւիրում եմ Ձեզ որը իմի հավաքվել եւ բանակ ծեր աստվածաշնչները մատթեոսի 13-րդ գլխին մատթեոս ավետարանի 13-րդ գլխին աստծո խոսքից պիտի կարդամ հետեւյալ հատվածը առաջին համարից մինչեւ 23-րդ համարի վերջաբորությունը ուրեմն մատթեոս 13 առաջին համարից այսպես են կարդում ծիրոջ պատվական խոսքը այն օրը Հիսուսը տնից դուրս գալով ծովի եզերքումը նստեց։ Եվ շատ ժողովուրդներ նրա մոտ ժողվեցին, մինչև որ նա նավը մտավ նստեց, եւ բոլոր ժողովուրդը ծովի եզերքին կանգնել էր։ Եվ նրանց այդ շատ բաներ խոսեց առակներով ասելով։ Ահա Սերմ ցանողը դուրս գնաց Սերմ ցանելու։ Եվ նա Սերմելիս մի քանի սճանապարի մոտ ընկավ, եւ երկնքի թրջունները եկան եւ կերան նրանց։ Եվ ուրիշներն ընկան քարքարոտ տեղ, որ շատ հող չկար, եւ շուտով փուսան խոր հող ճունանալու պատառովը։ Բայց երբ որ արեգակը ցագեց տակացավ եւ որովհետեւ արմատ ճունեին չորացան, եւ ուրիշներն ընկան փշերի մեջ եւ փշերը դուրս եկան եւ խեղտեցին նրանց, եւ ուրիշներն ընկան բարի երկրի վրա եւ բտուղ էին տալիս, որը 100, որը 60 եւ որը 30, ովը որ լսելու ականջունի toغլս Եվ աշակերտները մոտ գալով ասեցին նրան. Ինչու ես առակներով խոսում նրանց հետ։ Նայել պատասխան տվավ եւ ասաց նրանց. Որովհետեւ դες դրված է երկնքի արխայության խորուրդները գիտենալ, բայց նրանց չի դրված։ Որովհետեւ ով որ ունի, նրան կտervi եւ կավելանա, եւ ով որ չունի, ունեցածն էլ կառնվի նրանից։ Նրա համար առակներով եմ խոսում նրանց հետ որ տեսնելով չեն տեսնում լսելով չեն լսում եւ չեն իմանում եւ նրանց վրա կատարվում է Եսայի մարգարությունը որ ասում է լսելով կը լսենք եւ չեք իմանալ եւ տեսնելով կը տեսնենք եւ չեք տեսնել որովհետեւ իթ հանձրացավ այս ժողովրդի սիրտը եւ իրենց ականջներովը ցաներ լսեցին եւ իրենց աչքերը խփեցին միգուցե աչքերով տեսնեն եւ ականջներով լսեն եւ սրտով իմանան եւ իետ դառնան եւ ես նրանց ոչիշкем pati yeraneli en tser achkere vor tetsnumen yev tser akanchner vor lesumen vor evetev tschshmarit asum em zes vor shat markarener yev artarner tsankatsan tetsnel inchvor tetsnumek yev ch tesan yev lesel inchvor lesumek yev ch lesetsin tukk himal esets eks sam tsanogi araka ayn amenits vor arkhayutian khosk k lesuma yev chi imanum galis et chara yev hapishtakum noras srti mets sermatse սա ճանապարհի մոտ ծերմածը եւ քարքարո տեղ ծերմածը նաե որ խոսքը լսելիս շուտով ուրախությունով ընդունում է նրան բայց արմատ չունի իր մեջ այլ ժամանակավոր է եւ երբ որ նեղություն կամ հալածանք են լինում այն խոսքի համար շուտով կհայտակվում է եւ փշերի մեծ ծերմածը նաե որ խոսքը լսում է եւ այս աշխարհի հոգսերը եւ հարստության խապեպայությունը խեղտում են այն խոսքը եւ անպտուղ է լինում բայց բարի երկրոմսերմածնա է որ խոսքը լսում է եւ իմանում եւ որ պատուղը տալիս որը 100, որը 60 եւ որը 30 աղոթենք Փարքես մեր երկնավոր հայրը մեր աստվածը մեր արարիչը մեզ թե երկնավոր եւ թե հոգեւոր կանք տվողը շնորակալություն փառաբանություն գովեստ եւ Başdamunk'enk matutsum k'osulp anunit, ov hayri ma ağatshum enk vor khoski tschshmartut'yunə banas mer serterin. Nayevder, mez lsoğ akanch khonar hokipark eves, vor khoski tschshmartut'yunə meng enkalelov, dran kirarren mer kyanqi mech yev drahamar kyes pure park tang, vorov etesa kho khosktə, kho tschshmartut'yunətə, vor azdetsik e tarrnum mer serterin mech kho sup hokvuit azdetsutsyampə yev nran nergoğtsutsyampə փառավորվես Տուն հայր որդի եւ Սուրբոքի այսօրվա պատգամը բոլորիս համար օրդուն դարձնես եւ շատերին փրկության միջոց ող առնով տենք խնդրում Տերիսուս ամեն ծնեներ այսօր ծիրոճի շնորհքով պիտի նայենք Հիսուսի պատմած եւ ապա մեկնաբանած սեմնացանի առակին եւ այսօր պիտի ունենանք միայն դրա առաջին մասը Ես տերոջի շնորհքով եւ տերոջ կամքով հաջորդ անգամ պիտի նայենք երկրորդ մասին։ Այսօր պիտի ծերթենք եւ հասկանանք, թե ինչ էր ուզում սովորեցնել Տերը իր աշակերտներին եւ ինչ է այդ սովորեցտու մեզ այսօր։ Բայց նախ կան առակի մանրամասությունների մեջ մտնելը։ Ուզում եմ որպես նախաբան ասել, թե առակ Anglican lezvov parable իր Latin armatov part parre պար եւ երկու մասնիկներ ունի para i think an կող կողքի para armatից ancleren lesvov ստանում ենք parallel որն նշանակում է զուգահեռ isbolio latin կամ hunaren lesvov նշանակում է գցել փրել ներդել երկարել ու սա ակնարկում է այն արարքին Որովհետեւ մի բարձ եւ անհասկանալի բան հասկանալի դարձնելու համար դրա կողքին փրրում է, երկարում է, դնում է մի հասարակ եւ հասկանալի օրինակ։ Եվ այն հասկանալին անհասկանալի կողքին փրրելով, նրան զուգահեռելով այդ անհասկանալին հասկանալի դարձնում։ Այս է դեր հիսուսի պատմած առակների նպատակը նշանակետը եւ իմաստը երկրորդ մի ընտանուր կետել որ ուզում եմ ավելացնել այս է որ աստվածաշնչի ուղիղ մեկնաբանական օրենքների հիմն վրա առակները մեկնաբանվելու են ինչպես օրինակի համար մեկնաբանում են առաքյալների նամակները կամ պատմական գրքերը կամ աստվածաշնչի բանաստեղծական կամ բանաստեղծական ոճով գրված թղթերը կամ գրքերը աստվածաշնչի ուղիղ մեկնաբանական օրենքների հիման վրա առակները մի միայն մեկ ընդանուր կետ են սովորեցնում եւ առակը չենք կարող կտոր-կտոր անենք, մազ-մազ անենք, դրա մեջ գործածված բոլոր մանրամասն նմանության մի հոգեոր իմաստ կը բծնենք եւ այդ պիսով մեկնաբանենք այդպիսի մեկնաբանությունները հաճախ ծուր ու եւ sıխալ եւ հակաս ուկրայն վարտապետությունների են առաջնորդում բայց այս բոլորով հանդերց այս հատուկ սեմնացանի առակը իմ նշած մեկնաբանական օրենքներին բացառություն է կազմում ինչու որովհետեւ իր կառույցով Եվ ጢրոջը տված մեկնաբանությամբ այդ arthen-ը իսկ կտոր-կտոր եղած 4 կտորի բաժանված մեկնաբանվել է ጢրոջ կողմից։ Ուրեմն երբ դա մեկնաբանվել է, այլևս մենք ուրիշ մեկնաբանական օրենք ցոցածելու կարիք չունենք։ Տեր arthen-տա parsel-ը մեզ համար եւ park-ենք տալիս աստուցուն դրա համար։ Ինքը Տեր Հիսուս այս առակի մեջ 4 տարբեր հողերի մասին խոսեց եւ դրանց մեկնաբանեց, բայց նաեւ Տերիսուս ծավ վ այդ մեկնաբանության յետեւը կանգնող Աստվածաշնչային բարտապետությունը։ Ինչպես կարդացինք այս առակի մեջ, Տեր այնոր մի տան մեջ նստած, իր մոտ եկող Փարիսեցիներին եւ դպիրներին Նրանց կարացած եւ կեղծավոր սրտի վիճակը բացահայտեց։ 12-րդ գլխի մեջ երկար պարակ մեկնաբանեցին անցյալ 3-4 կարոզներով։ Ապա նա կարթում ենք որ վեր կացավ եւ այդ տնից դուրս եկավ եւ գնաց ինչեւ ծովեզերք։ եւ այնտեղ ծովի եզերքումը նստեց։ Շատ հաճելի է ծովեզերք գնալ նմանավանդ երկար օր աշխատելուց հետո։ Բայց Այնորվա մարտիկը ժողովուրդը Հիսուսին մենակ ու մեկուսացած չթողեցին։ Նրան հագից չթողեցին, որտեղ կարթում են, թե շատ ժողովուրդներ։ Երբ Աստվածաշունչն ասում է շատ ժողովուրդ, դա նշանակում է հենց այդ, այսինքն շատ մեծ բազմություն։ Շատ ժողովուրդներ նրա մոտ ժողովեց։ Մինչև որ նա մտավ նավը եւ նստեց նավին վրա, Եվ բոլոր ժողովուրդը ծովի եզերքին կանգնել էին։ Տերնրանց դե ասմետը շատ բաներ առակներով խոսեց։ Եվ նրանց շատ բաներ սովորեցրեց։ Իսպես է Երևուն, որ Հիսուսի ուսուցմունքից նրանք չէին կշտացել։ Եվ որքան էլ որ, որ նրանից նրանցից նա հերանում էր, նրանք ավելի էին նրա շուրջը հավաքվում։ Ավելի էին փափակում նրանից լսել և նրա խոսած ուսուցմունքին եւ වարտապետություններին մտի դալ։ Ինչու՞, որովհետեւ այդ քերծ մարտիկ իրենց որվա հոգեորական առաջնորդներից բացի մեխենայաբար կատարած ծիսակատարություն, քերծ անznասել եւ տրամապաշտ ավանդապաշտություն ուրիշ բան չէին ստանում։ Դրա համարել նրանք որպես հոգեոր սննդազրկվածներ չորացածներ, անոթիներ, սովածներ ու цаրավներ, չոր սպունգի պես կծկվել էին ու աստծո ཐագավորության բարի լուրը լսելուց զուրկ էին մնացել։ Իսկ հիմա, երբ Հիսուս խոսում է աստծո ཐագավորության բարի լուրի մասին, ու նրանց միայն հավատքով, միայն Հիսուսի մեջ, միայն աստծո շնորհքով փրկության ավետիսն է կարող ոզում։ Նրանք խումփ-խումփ Շատ ժողովուրդներ միաթэг հավակվում են Հիսուսի շուրջ ու որտեղ որ Հիսուս գնում է նրանք ել նրա հետ էվից գնում են։ Երբ որ Տերը տեսավ որ այս մեծ ամբողը իր յետևից ծովը ձերք եկալիս ինքը մտավ ջրի մեջ մի նավակի վրա եւ ժողովուրդը ծովը ձերքի վրա մնաց, կանգնած։ Պետք է ասել որ այդ տեղում ծովը ձերքը ավելի զարիվեր բնույթ ունի։ Եվ զարիվերլին է լով՝ «Դա հնարավորություն էր տալիս Հիսուսին, որ նա նավակը իջներ եւ նավակի միջից խոսելով նրա ցայնը ավելի բարձ եւ լսելի բարձանար դեպի ժողովուրդը»։ Այսօր tilde շնորհքով պետք խոսեմ նախ այս առակի յետևը կանգնած նպատակի մասին։ Իսկ տեր կամի մյուս անգամ պետք անդրադառնանք այ չորս տարբեր հողերի մասին Տեր այն չորս տարբեր հողերի մասին առակը խոսելուց հետո 9-րդ համարում ասաց ովոր լսելու ականջ ունի թող լսի եւ 10-րդ համարում տեսնում ենք թե աշակերտները Հիսուսին մոտենալով նրանից հարց հարցրեցին թե Տեր ինչու ես առակներով խոսում նրանց հետ Սա լավ հարցում էր։ Այս հարցման պատասխանը ուղիղ հասկանալու համար կարիք կա հասկանալու թե ովքեր էին նրանց տերանունով հիշված ժողովուրդը։ Աշակերտները ո՞մ նկատի ունեին, երբ նրանց տերանունն էին ցոցածում։ Նրանց տերանունը առաջին հայացքով կարելի է ասել, թե նշում է բոլոր ժողովուրդին, որ Հիսուսին լսում է։ Իսկ Հիսուսը թեպետ իր խոսքը ուղում էր բոլոր հանրության, բայց անցյալ գլխի մեջ տեսանք թե Հիսուսի ցուն նպատակը թեպետ բոլոր ժողովուրդին էր խոսում, թեպետ բոլոր ներկաներին էր բացատրում, բայց նրա խոսքը, խոսքի ծույցը ուղված էր իրեն մերժող մարդկանց։ Այսինքն փարիսեցիներին, քպիրներին Եվ նրանց նման խստապարանոց եւ անբրկյալ հանդրտյան։ Իսկ Իրոք, ինչու է Հիսուս այս ժողովրդին առակներով խոսում։ Ինչու նա ողագի աստծո փրկության wartapetությունը չէր ողագի կերպով ուսուցանում։ Մատթեոսն ասում է թե Տերը շատ բաներ առակներով նրանց խոսեց։ Այս գլխի մեջ, եթե շարունակենք, կտեսնենք, որ Հիսուսը մի առակը մյուս առակի յետևից է տալիս։ Եվ դրանց ամենագլխավորը, դրանցից ամենաառաջինը, ամենածցունը, ամենահայտնին, հենց էս առաճի առ, առակն է, որ նախոսած Սեմնացանի եւ 4 հողերի մասին։ Բայց որներ բերկության ավետիսի մասին այն առաջին ու գլխավոր ամենակարևոր ճշմարտությունը որտեղն ուզում էր հայտնել բոլորին նայենք 11-րդ համարին 11-րդ համարից կարդում են որ տերը աշակերտերին ուղաց իր հարցմանը թե ինչու ես նա առակներով խոսում այսպես պատասխանեց նա ասեց որովհետև Չես տրված երկնքի արքայության խորհուրդները գիտենալ, բայց նրանց տրված չէ։ Որովհետեւ ով որ ունի, նրան կտրվի եւ կավելանա, եւ ով որ չունի, ունեցածն էլ կառնվի նրանից։ Դրա համար եմ առակներով խոսում նրանց հետ, որ տեսնելով չեն տեսնում, լսելով չեն լսում, չեն իմանում, եւ նրանց վրա կատարվում է Եսայի մարգարեությունը, որ ասում է՝ լսելով կլսենք, չեք իմանալ, տեսնելով կտեսնենք, չեք տեսնել, որովհետեւ թանձրացավ այս ժողովրդի սիրտը եւ իրենց ականջներովը ծանր լսեցին եւ իրենց աչքերը խփեցին մի գույցը, այսինքն չլինի որ աչկերով տեսնեն, ականջով լսեն, սրտով իմանան եւ իդ դառնան եւ ես նրանց բժիշկ եմ։ Բայց երանելի են ծեր աչկերը, որ տեսնում են եւ ծեր ականջները, որ լսում են, որովհետեւ ճշմարիտ ասում եմ ցեզ, որ շատ մարգարեներ եւ ուղարարներ ցանկացան տեսնել, ինչ որ տեսնում եք եւ չտեսան, եւ լսել, ինչ որ լսում եք եւ չլսեցին։ Հիմա <hima> Տiroջ թված այս պատասխանի մեջ գտնում ենք 3 հիմնական պատճառներ, թե ինչու էր Հիսուսը նրանց հետ առակներով խոսում։ Առաջին պատճառը, որ Հիսուս առակներով էր խոսում, այդ առակի դասը անհասկանալի բարդ մասը աստվածային ընտրություն կամ նախասահմանությունն է։ Երկրորդը նա առակներով էր խոսում որպէսի իր երկրավոր կյանքի եւ ծառայութիւնը աստծո խոսքի բոլոր օրենքը եւ մարգարեութիւները կատարեր այդ մարգարեութիւների մեջ կար թէ աստծո դատաստանը եւ թէ աստծո ողորմարար phրկութեան ավետիսն ու բարի լուրը իսկ երրորդ պատճառը այն էր որ Տէր առակներով էր խոսում որովհետեւ Միայն այդ առակները հասկացողներն էին, որոնք Հիսուսին nailով նրա մեջ հին ուխտից սկսյալ աստծո տված խոստումների կատարելությունն էին կարող տեսնել, ու ոչ թե բոլոր ժողովուրդը։ Միայն նրանց, որ տրված էր, նրանք պիտի կարողանային Հիսուսից աստծո ཐակավորության մասին լսելով, նրան որպես արդեն իսկ եկած ཐակավոր ընդունեին, եւ դրանք էին երանելիները ուստի առաջին գետում կենտրոնանանք 10-ից 17 համարների վրա։ Տեսնում ենք առաջին պատճառը, թե ինչու էր Հիսուս առակներով խոսում։ Ինչպես կարդացինք, նա իր աշակերտներին ասում է. «Ձեզ է տրված երկնքի արկայության խորհուրդները գիտենալ, բայց նրանց տրված չի»։ Այս համառի մեջ խորհուրդ բառը նշանակում է այն զերացական եւ գաղտնի իմա, իմացել իմանալիք գաղտնիքը այն իմաստը այն նշանակությունը որ միայն կարելի է հասկանալ երբ մեկը դրան մեկնաբանելու եւ ըմբռնելու բանալին ստանում է այդ խորհրդի հեղինակից կամ ակից այստեղ տերը փրկության մասին աստվածային ընտրության այդ շատ բարդ թվացող եւ շատերի համար դժվարամարս երևացող ճշմարտությունը ուսուսանելու համար սեմնատսանի առակով լուսաբանում է այս օրերիսэл հավատացյալ կոճվածներից փճախճիջ մեծամասնությունը աստծո ընդրության եւ աստվածային նախասահմանության վարդապետությունը կամ մերժում են Եվ կամել որևէտեւ Աստվածաշնչի էջերում նախասահմանություն եւ ընտրություն բարերը կան հիշված եւ դրանից չեն կարող խուստալ այդ wartsapetությունը ծռ ծար, ու ծռեցնում են սխալ են մեկնաբանում որpesի աստծո փրկության ավետիսը մեղավոր մարդու համար ընդունելի եւ կূলտալիք դառնեն Եվ Մարտակետրոն հավատացյալների համար դրան Մարսելի ծեվացնեն։ Մի խոսքով ճանանում են իրենց ճանկերով աստծո անաչառությունը եւ արդարությունը պաշտպանեն։ Բայց այդ ճանկերը խստիվ անօգուտ են, վնասակար են, վտանգավոր են եւ հակաստուբ գրայն են։ Նախև առաջ, որովհետեւ Աստված մարդու պաշտպանության կարիք Չունի եւ ապա թե աստվածաշունչը կրկին ու կրկին աստվածային ընտրության եւ նախասահմանության վարտապետությունը շեշտում է եւ անհնար է աստծո խոսքը ուղիղ մեկնաբանել եւ նույն պահին նաեւ դրանից փախուստ տալ կամ դրա աստվածաշնչային իմաստը ծռել ու աստծո հետ խոսքի հետ համադրել Եպեսացի նամակի առաջին գլխի մեջ երրորդ համարից մինչև 11-րդ համար Պողոս առաքյալը բացատրում է հավատացյալներիս հոգևոր փրկության նկատմամբ եղած աստվածային ընդդունման մասին կամ նախասահմանական վարտապետությունը։ Նա ասում է, թե այդ օշնյալ աստված, որ մերter Հիսուս Քրիստոսի հայրն է, Այդ օրհնյալ աստվածներ, որ մեզ Քրիստոսի մեջ եղած բոլոր հոգևոր եւ երկնավոր օրհնություններով օրհնեց։ Հետո 4-րդ համարից սկսյալ նա ավելի մանրամասն է բացատրում, թե որոնք էին Քրիստոսի մեջ մեզ ստացած այն երկնավոր եւ հոգևոր բոլոր օրհնությունները եւ ասում է թե այն օրինալ հայրն աստված աշխարհի ստեղծելուց առաջ նախքան որ որևէ մի բան ստեղծված լիներ նա մեզ ընтреծ նրանով այսինքն հիսուսով ça նշանակում է թե դեռ ոչ մի բան գոյություն չունեցած ֆիզիկական տիեզերքի մասին է խոսքը դեռ աշխարհ ու տիեզերք չստեղծված ter martu anason chararvats nakh kan bolor stegtsa gortsutuna hayren astvats aitpes entrets voshte minak tesav entrets aitpes kargets aitpes sahmanets vor meng aysinkn nrang boloros voronk verestin tsnvelov apagayin havatki yev apashkharutyam Հիսուսով մեր հոգեւոր ֆրկությունը պիտի ստանանք, մեր կյանքի ընթացքում։ Մի օր Հիսուսի ավետիսը պիտի լսենք, մի օր դրա միջոցով հոգեւոր վերածնում պիտի ապրեինք, հավատայինք մեղքերից ֆրկվեինք, ապաշխարեինք, խավություն ստանանք ուղարարությունով ու ծածկվեինք, Աստծո արժարտանանք, Հիսուսի հետ կաննած Աստծո հետ հաշտվեինք եւ Աստծո զավակ դառնանք։ Այս բոլորը Աստված նախքան մեզ ստեղծելը, նախքան որևէ բան ստեղծելը, entrեց, սահմանեց, կարգեց, դրաւ, այդպես araw։ Այս անշանակում նրանով մեզ entrեց։ Այսինքն Հիսուսի մեջ մեր փրկությունը, իր ընդրության մեջ ընդтреծ որով մենք ժամանակի ընթացքում պատմության օրերին երբ պիտի ծնվեինք այդ օրերում աստծո նախասահմանյալ ընծությունը մեր կյանքի մեջ պիտի իրագործվեր եւ գործադրվեր եւ Yerevan որը մենք դեռ չծնված աստծո նախասահմանության մեջ բաժին ենք ունեցել մաս ենք կազմել բայց դրանից մենք անգամ տեղյակ չենք եղել Մինչև որ բրկության այս խորուրդը մեզ բացվեց եւ մենք ավետիսը լսելով կարողություն եւ փափակ ստացանք Սուրբ ոգու վերածնված որպէսի աստծուն որոնենք նրան հաճեցնենք մեր մեղքերից ապաշխարենք Հիսուսին հավատանք եւ այսպէս ամենովոր հավատա փրկվի մենք էլ դրանց մեջը Մեր նման հազարավոր եւ միլիոնավոր անձեր կան որ մեզանից առաջ ապրել են հիմա մեզ հետ ապրում են եւ ապագային դեռ պիտի ծնվեն ու աշխարհ պիտի դանեւ ապրեն Աստվածաշունչը հստակ սովորեցնում է թե բոլոր մարդկության մի մասը ընտրված են Փրկության համար Ու միուս մասը ընտրված չեն աստծո ողորմությունը ստանալու համար եւ այս писիները իրենց բոլոր կյանքում Հիսուսի փրկության ավետիսը կը մերժեն եւ իրենց մերժման հետեւանքով դժոխք կը գնան այսպիսի մերժողներ ընտրված չեն Հիսուսի մեջ այլ նրանք գրված են չհավատալու եւ իրենց անհավատության որպես արտար պատիժ նրանք հավիտենապես կործվելու եւ դժող գնալու յենթակայ են դառնում Սա Իմ գաղապարը չի, սա Գալվինի գաղապարը չի, սա Օգոստինոսի գաղապարը չի, թեպետ բոլորս╚ս նույն բանն են կարոզում, սա Պողոս Առաքյալի գաղապարը չի, սա Պետրոս Առաքյալի գաղապարը չի, թեպետ բոլորս միասին նույն բանն են կարոզում։ Սա աստծո խոսքի ուսուցմունքն է եւ ուղիղ վարտապետությունն է։ Եթե ուզում եք իմանալ, սա past համարը կտնվում է Առաջին Պետրոս Երկրորդ քաղեմաժ 7-րդ համարից սկսյալ կարտում ենք Աստծո խոսքը Աստվածաշունչը Քրիստոսին եւ նրան հավատալով փրկվելու մասին, այսպես է ուսծանում առաջին Պետրոս 2:7-ը։ Art says հավատացյալներիդ պատվականություն է, այսինքն մեր փրկությունը մեր համար խիստ պատվական է, Քրիստոս մեզ համար խիստ պատվական է։ Բայց ան հավատներին այն կարը որ շինողները անարգեցին նա անկյունի գլուխ եղավ այսինքն ամենամեծ կարևոր կարը եղավ եւ այդ կարը նաեւ գլորման վեմ տարცა որ կայթակվում են անհավատները խոսքին չհավատալով եւ դրա համար էլ գրված են ինչի համար են գրված կայթակվելու համար Այդտեղ է գրված, այդտեղ է սահմանված, որ նրանք խոսքին չհավատալով քայթակվեն։ Նկատի առեք, ասս խոսքը՝ Պարս եւ Հստակ ասում է թե այսպիսի վեճնականապես անհավատները իրենց այդ վիճակի համար գրված են, այսինքն նախասահմանված են։ Ուստի դիտենում ենք թե Աստվածային ընդդունտության վարտապետությունը Ոষ্ঠմի այն Պողոս առաքյալի ուսուցմունքներ, այլ Պողոս առաքյալ ուսուցանում էր աստծո խոսքը ճիշտ այնինչ որ Հիսուս ինքնն ասաց, հենց իր բերանով։ Նա իրեն հավատացող եւ իրեն հետեւող աշակերտներին ասում է. «Դա ծես դրված մի ուրողություն է, որ դուք կարողանում եք աստծո արքայության խորությունները հասկանալ։ Իսկ այդ խորհուրդը հասկանալը նրանց տրված չի դրա ապիտի առակով խոսան դրա համար առակ պիտի ասեմ տրված նշանակում է թե մենք կրավորական դեր ունենք այս այս բանի մեջ ու միտավոր կա որ այդ շնորհքը այդ կարողությունը այդ կամեցողությունը մեզ տվեց մենք տրվեցինք որpesի մենք մեր հոգեպես մռած վիճակից նորից ծնվենք Եfterը հիման վրա կարողացանք եւ կամեցանք փրկության ավետիսի խորուրդը հասկանալ, դրան հավատալ, ապա ապաշխարել եւ փրկվել։ Շատեր այս հիանալի ընդրության wartapetutyunə լսելով անմիջապես առարկում են, որ սա աչառ է։ Աստված երբեք մարդկանց մեջ خطرություն չի դնում, եւ թե նա բոլորին հավասար աչքով է նայում։ Պետք է հասել թե Աստվածաշունչը երբ է դիտսի բանից սովորեցնում։ Թեպետ Աստվածաշունչը սովորեցնում է, որ բոլոր մարդիկ աստծո պատկերով են ստեղծվել։ Ուտա նշանակում է, թե բոլոր մարդիկ, իրենց մարդկային արժեքներով աստծո պատկերով ստեղծված լինելով, բոլորի երկրավոր կյանքը եւ մարդկային արժանապատվությունը տերվել է աստծուց եւ դրա համար բոլորի կյանքն արժեքավոր է։ Մի խմպակիկի յանքը ավելի արժեքավոր չի, մյուս խմպակիկյանքից։ Բոլորի կյանքը արժեքավոր է, որովհետեւ բոլորը աստծո պատկերով են ստեղծվել։ Բայց ինչ վերաբերում է հոգեվոր փրկության, աստված բոլոր մարդկանց նույն վերաբերմունքով չի վարվում փրկության համար საჭიროა, რომ ვთქვათ, რომ ღმერთმა անարტარություն է գործում. Երբ էվիցը, բայց ღმერთმა ոմանց արտարություն է տալիս ու ուրիշներին ոչ արտարություն։ Իսկ նա ովը մեկին երբ էվիցը անարտարություն չի անում։ Այս ուղի հասկանալու համար պետք է նկատի առնենք արտարության բառի իմաստը։ Արտարություն չի նշանակում հավասար վերաբերմունք։ Դա սխալ մեկնաբանություն է։ Արտարություն նշանակում է մեղավոր մարդը արժանանա իր արժանի մահվան պատժին եւ ուղարար մարդը արժանանա իր վարձատրմանը։ Այդ արտարությունը։ արդարություն Արտարությունը դատական բառ է։ Ուրաըմ արտարություն ասելով հասկանում ենք, երբ ասում ենք Աստված ոմանց արտարություն է անում, դա նշանակում է, որ անփրկյալ մեղավորը, որ մինչև իր երկրավոր կյանքի վաղճանը շարունակապար եւ վեճտականապես մերժում է Հիսուսին նրանով հավատքով փրկությունը, նա ամտونم իր վրա իր անբերելի վիճակի մեղավոր վիճակի արտար պատիժը ասը խոսքն ասում է թե մեղքի վարձը մահ է ուրեմն վեճնականապես անզեղջ մեղավորի հանդեպ կատարած արդարությունը նրա դժող գնալն է եւ սա արդար է Իսկ նրանք, որոնք փրկության ավետիսը լսելով վերստին ծնվում են, Հիսուսին հավատում են, մեղավոր վիճակից ապաշխարում են եւ փրկվում են, նրանք փրկվում են եւ հավիտենական կյանք են ստանում։ Սա այս писիների համար աստծո կատարած ոչ արդարությունն է աստծո կատարած ոչ արդարությունը նշանակում է թե այս писիները աստծո արդարությունը չանստանում, այլ նրա ողորմությունն են ստանում։ Ու հիսուսի արժանինքով հավիտենական կյանք են ստանում։ Ոստի ոմանք ստանում են արդարություն, մյուսները ստանում են ոչ արդարություն, այլ ին ողորմություն բայց այս ընդհացքում ոչ ոք չի ստանում անարտարություն։ Ուրեմն այս պիսով Աստված մնում է արտար։ Ողորմած նույնปահին տեղի է ունենում նրա ղերիշան նախասահմանությունը, ընտրությունը կատարելապես նրա ղերիշան հաճության կամքի համաձայն։ Առաքելը շարունակում է Եփեսացիներ նամակի առաջին գլխում մանրամասն բացատրել ընտրության եւ նախասահմանության մասին եւ ապա 9-րդ համարի մեջ ասում է որ Աստված այս իր ընտրությամբ իր կամքի խորհուրդը իր հաճության համեմատ կամ իր հաճույքի պես ցույց տվավ որ առաջուց դրավ իրենում Ոչ թե առաջուց տեսավ, այլ առաջուց դրաf որը ասում են Աստված ընտրեց տեսնելով որ ես ապագային ինչ պետքանայի։ Ոչ, դա լրիվ աստուխոսքին հակառակ է։ Եթե այդպես լինի, Աստված ուրեմն փոփոխական է, որտեղ երբ մարդը իր ազատ կամքով ընդունում է եւ ապա նաեւ կարող է իր ազատ կամքով էլ մերժի մի օր, Աստված մարդու արածի հիման վրա եթե ընտարակ ցույց տա եւ շարժվի, նրա արարքները հենվում են մարդու փոփոխականության եւ ապա աստված դառնում է փոփոխական եւ դա հերքում է աստոցոբուն էյուտյան ստորգելին եւ չի կարող այդ մեկնաբանությունը ուղիղ լինել ուրեմն ծուռ է այդ մեկնաբանությունը։ Եթե ասում է թե նրանում դրավ, այսինքն աստված այդպես կարգեց, այդպես սահմանեց, այդպես ընտրեց, որտեղ այդ հաճեցնում է իր Սուրբ եւ Գերիշխան էյուտյանը։ Սա նշանակում է թե Պոլոր հիսուսով ֆերկվածները ֆրկվում են, որովհետև Աստված ընդրությունը կատարել է իր աստվածային կատարյալ սուրբ ուղիղ արտար on popokh ուղարար գերիշան կամքի եւ նրա կատարյալ էության հաճության համեմատ։ Սրա մեջ Աստծո արարքի մեջ ովևէ սխալ չար Անարտար, անուղի, աչար, անողորմ բան կույտություն չունի։ Այս Ընդրutian հիմն vraie-ը որ Հիսուսի մեջ հավատացյալները ստանում են հոգու բաները հասկանալու կարողությունը եւ կամեցողությունը իսկ ոչ հավատացյալները, ոչ վերստին ծնվածները չեն կարողանում ոչել ուզում են հասկանալ ու ընդունել աստծո հոգուց հեղինակված ավետիսի խոսքի կարօշչությունը եւ դրա խորൂർդ ու իմաստավորումը նրանց համար մնում է անհասկանալի բարդ եւ անընդունելի Առաջին Կորինթացին 1:18-ի մեջ Պողոս Առաքյալը աստծո արkhայության ավետիսի եւ խաչի կարօշության նկատմամբ ասում է թե խաչի խոսքը կորացների համար է հիմարություն, բայց մեզ փրկվածներիս համար աստծո զորությունն է։ Նա շարունակում է այս ճշմարտության ուսուցմունքը եւ նույն նամակի 2-րդ գլխի 13-րդ համարից ասում է թե Հիսուսով բրկյալ հավատացյալներս ոչ թե այս աշխարհի հոգին առինք, այլ այն հոգին մեծատար հյով, որ Աստվանից է, ինչու առինք Աստծո հոգին։ Որբեսի ճանաչենք այն բաները, որ Աստվանից ծ төрվեց մեզ։ Նույն բաները, որ Հիսուս ասաց աշակերտներին. «Ձեզ ծ төрված է այս խորույթը հասկանալ»։ Աստված տվավ մեզ։ Այդպես է entrել Աստված, այդպես է կարգել եւ նախասահմանել։ Տերիսուս դե Ասաց ով որ ունի նրան կտର୍վի եւ կավելանա եւ ով որ ունի ունեցածն ել նրա церկից կառնվի ᱟբան նրանք որոնք ներժում են աստոն նախասահմանության աստվածաշնչային վարտապետությունը ինչպես պիտի կարողանան բացատրել ու megenabանել այս համարի թե Ովոր ունի նրան կտର୍վի եւ գավելանա եւ ովոր ունի ունեցած նրա ձերքից կառնովի Եթե Աստված բոլորին անխտրապար եւ հավասար կերպով պիտի վարվեր ապա ինչպե՞ս է կարելի աձո համար մնալ անաչար եւ հավասարապես վարվող եթե ունեցողի վրա պիտի ավելացնին ունեցածը եւ ճունեցողի ձերքից իր ունեցածն էլ պիտի առնվի That's not fair արտարճի պիտի բորակ Որոմենտեսնո մենք for Աստված հստակ տարբերությամբ է վարվում իր այն աղավորների հետ, որոնց ընտրել է ֆրկեն, ու այն աղավորների հետ, որոնք հավիտենական դատապարտության են սահմանված։ Աստված տարբեր է վարվում։ Մեկին անում է արդարություն, մյուսին անում է ոչ արդարություն, այսինքն ողորմություն, իսկ ոչ մեկին չի անում անարդարություն։ Նրանք որ ունեն, նրանց վրա ավելանում նշանակում է թե նրանք այն մարդիկն են ովքեր երկրավոր կյանք են ստացել եւ այս կյանքի ընթացքում Հիսուսով փրկության ավետիսն են լսում սուրբոգից վերածնված կարողանում են փափակում են նրան հավատալ հավատի միջոցով Հիսուսի արժանինքով փրկվում են եւ նրանց ունեցած երկրավոր կյանքի վրա ավելանում է երկնային հավիտենական կյանքը Հովանու 10:10-ի մեջ Հիսուսը ինքն ասեց. ես եկա որ կյանք ունենան եւ эл ավելին ունենան։ Առաջի Հովանու 5:11-ի մեջ կարդում ենք, թե Աստված ըկայեց իր որդու մասին եւ սաե վկայությունը, թե Աստված մեզ հավիտենական կյանք տվավ եւ այս կյանքը իր որդու մեջը նա որ word-ին ունի կյանքը ունի իսկ նա որ աստուծո word-ուն չունի կյանքը չունի ուստի բոլոր անդրյալները որոնք երկրավոր կյանք ունեն եւ այդ կյանքի ընթացքում աստուծո word-ուն հավատալով բերկվում են նրանց նաեւ habitenական կյանք է ծրվում եւ նրանց ունեցածի վրա ավելանում է image-ալոց ավելացնեմ որ ըստ Հիսուսի ասածին այն բոլոր ընտրալները որ հայրն աստված նախ կան աշխարհի ստեղծելը ստեղ բոլորին ընտրելը բերկել նրանցից բոլորը անհապաղ վերջի վերջը կպարգևեն եւ ըստ Հիսուսի ասածին նրանցից ոչ մեկը իդ չի մնալ եւ Հիսուս բոլորին կպահի իր церքի մեջ եւ նրանց նրա церքից ու հոր церքից մեկը նրանց խղող չի կարող լինել Այս ጢրոջ ընտրության ուղիղ վարթապետությունը Փարք ጢրոջ։ Իսկ նրանք, որոնք Աստծո word-ին որ word-ուն չեն ճանաչում, չեն հավատում։ Շարունակաբար եւ վեճնականապես մերժում են նրան։ Իրենց երկրավոր կյանքի ոչ ավարտը Հիսուսին մերժում են։ Իրենց որպես անձնական Փրկիչ ու Տեր չեն ընդունում նրան։ Եվ այդ իրենց մեղավոր վիճակից դարձ ու չեն գալիս ու չնապաշխարում։ Նրանք թեպետ երկրավոր կյանք ապրում են, երկրավոր կյանքը վայելում են, բայց նրանք իրենց մեղավոր դատապարտության տակ շարնակում են մնալ։ Եվ երբ այդ վիճակով նրանց ունեցած երկրավոր կյանքը մի օր ավարտվում է, Նրանք իրենց երկրորդ կյանքը ավարտելուց անմիջապես հետո հավիտենական դժողքին են ընդարձվում։ Եվ այնինչ որ մի ժամանակ եղծանելի վաղանցիկ ժամանակավոր երկրորդ հաճիկներն վայելում էին, այդ էլ իրենցի ծառնվում է, որտեղ դժողքի մեջ որևէ հաճիկ չկա, որևէ լույս չկա, որևէ վայելք չկա։ Սա իրապես արդար է са սուրpe, са ուղիղ է։ Դա ինչպես է սուրբ Աստված պիտի լիներ, որ հավատացողին ու չհավատացողին նույնան նման կերպով պիտի վարվեր եւ բոլորին էլ երկինք տաներ։ Այն ժամանակ դա անարդարություն պիտի ծեփվեր։ Բայց մեր Աստվածը այդպես չի վարվում։ Որովհետև նա Սուրբ Արար եւ մեղքն ու վեճնականաբար անզեղջ մեղավորին հավիտենական դժողքով պատժող եւ Հիսուսին հավատացող ու եր մեղքերից դարձ երկող ապաշխարողին գտած ներող, ողորմող, շնորհալի եւ սիրող եկնավոր հայրն է։ Ոവ այդ писаուն նրան երկրավոր կյանքից հետո հավիտենական կյանքի նվերը տալիս եւ նրա կյանքի վրա ավելացնում է հավիտենական կյանք Իմ հարցն եմ քեզ։ Դու հիսուսին հավատալով քո մեղավոր վիճակից ապաշխարել ես։ Եթե այո, գնա փառք դուր աստծուն, որովհետև Աստված այդպես է կամեցել քեզ տրվել է որ դու կարողանաս այդ անես։ Քո ունեցած երկրավոր կյանքի վրա Աստված ավելացրել է հավիտենական կյանք։ Իսկ եթե ոչ, հենց այսօր ապաշխարեր հենց հիմա հիսուսի առաջին խոնարհվիր մեղավոր ու մեղքի գերի հոգեվիճակդ խոստովանիր եւ նրան փոխանորդական մահվանդ եւ նրա ուղարար կյանքին վստահիր հավատանրա հեն վիր հիսուսին որ նրա մեջ կանգնած նրա արժանիքով դու կարողանաս աստծո հետ հաշտվել աստծո զավակ դառնաս մեղքերից ազատվել հավիտենական կյանք ստանաս թե ո՞չ հավիտենականապես դժող կգնաս։ Երկրորդ։ Տեսնում ենք, թե Տերը առակներով էր խոսում, որպեսի նրա կյանքով եւ ծառայությամբ բոլոր մարգարեությունը եւ օրենքը կատարվի եւ տեղի ունենա։ 13-րդ համարից սկսյալ Տեր Հիսուս կրկնում է Եսայի մարգարեության 6-րդ գլխի 9-րդ համարից սկսյալ եւ նա Վեցերորդ գլխի մեջ եղած Աստծո խոսքն է կրկնում եւ ասում է, թե այդ մարկարեությունը այսօր տեղի ունեցավ։ Եթե հիշեք Եսայի 6-րդ գլխի մեջ, տեսնում ենք, որ Եսայի մարկարեն գնում է Աստծո սրբության արջև տեսնում է Աստոս Սրբարանը եւ այնտեղ ինքը նաեւ իր մեղա մեղավոր եւ բղծաշուրթ լինելն է տեսնում եւ այնտեղ Աստծո հեշտակը Աստծո խորանից կամ նրա սեղանից կրակով զոհասեղանից առնում է ունելիքով կրակը եւ Մարկարեի բերանին է կսում նրա բղծաշրթությունը նրանից մաքրում է հերացնում է նրա մեղը Եվ հետո Մարկարեն մակրված աստոկոջին ընդառաջում է, երբ Աստված ասում է թե հիմա ում ուղարկեմ, Եսային ասում է, «Ահա, ես ինձ ուղարկիր»։ Բայց հետաքրականն այն է, որ Աստված ինչ-որսի առակելության է ուղարկում նրան։ Եթե այդ համարները կարդաք, Եսայի 6:9-ից սկսյալ, Այդ համարները նույն համարներն են որտեղ Հիսուս կրկնեց Մատթեոսի 13-րդ գլխի մեջ։ Այդ համարների մեջ Աստված Մարկարեին, Եսայի Մարկարեին մի պատվեր է տալիս, մի առակելություն է տալիս, մի անելիկ գործ է տալիս։ Եվ տեսեք, թե ինչ ասում, որ ինչ պիտի աներ Մարկարեն։ Ասում է. Վերգաց գնա այս ժողովրդին ասա, ուրեմն Եսային պիտի գնար կարոս կարտար։ Ինչ պիտի ասեր հետեւյալ համարները։ Լսելով կլսեք, բայց չեք հասկանալ։ Տեսնելով կտեսնեք, բայց չեք, չեք իմանալ։ Եվ հետո Աստված դարձյալ պատվիրում է Մարկարեին։ Ծանծրացու այս ժողովրդի սիրտը։ Եվ նրա ականջները ծանրացրու։ Նրա աչքերը ծępիր, որ չտեսնի աչքով, չլսե ականջներով, որ սիրտն իմանար ու դարձի կար ու բժշկվեր։ Կորղեք երևակայել, որ այսպես մի առաքելություն մեքը ստանար աստծուց, որպես աստծո մարկար է, որով աստված ASCII այս մարդուն գնա քարոզիր։ Եվ այս ժողովուրդին ասա, որ թեպե՞տ քարոզում եմ ձեզ, բայց դուք գըլսեք, բայց չեք իմանալ։ Թեպե՞տ տեսնում եք, որ ես քարոզում եմ եւ գտեսնեք, բայց չեք, չեք հասկանալ։ Ու ի՞մջայլած ինչ քարոզում եմ Նրանց սրտերը պիտի թմրեցնեմ, նրանց ականջները պիտի խլանան, նրանց աչքերը պիտի կուրացնեմ, որ չլինի, որ հանկարծ նրանք այդ քարոզի ճշմարտությունը հասկանան, դարձիկան ու ես իրենց բժիշկ եմ։ Այս ինչպիսի քարոզ է։ Միթե այսերը ոսը ուզածը։ Ինչպիսի առակելություն է սա։ Սա անդարձ մեղավորի եւ աստծուն մերժողի հանդեպ Աստոցը ուղարկած արդար դատավճիռն է։ Դատապարտությունն է։ Դատաստանի կարոզեր, ոչ թե ապաշխարության կարոզ։ Ար մարգարեն դատաստան պիտի կարոզեր։ Որովհան աստված հայտարարում է թե նա ինչպիսի ահավոր կերպով պիտի վարվեր իրեն մեծ ժող, ժողովրդի հետ։ Իսկ Մարկառեն այս ահาวոր պատգամը լսելուց հետո հարց է տալիս Աստծուն։ Մինչեւ երբ ես այս ահาวոր դատավճերի քարոզը բի տամ։ Գիտակ ինչ ասած Աստված, նայեցեք Եսայի 6:11։ Աստված ասած. մինչեւ որ ամայի դառնան քաղաքները, բնակիճ չլինելով եւ երկիրը ավերված լինելով անապատ դառնա։ Եվ մինչեվ որ տերը հերացնեմ մարդկանց եւ ծկած թողածը շատանա երկրի մեջ եւ եթե նրանում դեռ մի տասանորդ մասն է լինի նա էլ դարձյալ ավերակ լինի այսինքն դու պիտի կարո ես մինչեվ ես այստեղը տակն ու վրանեմ ոչինչ բան չգնա եւ ինչպես որ բևեկնին ու կաղնին որ կտրվելis մի փուն է լինում նրանում նույնպես այն սուրբ սերունդն է նրա փունը Կորանն Աստված ասում է որ նա պիտի պատժի բոլոր մեղավորներին առանց այլ evaluation այլ նա կկտրի այդ ծառը իր բոլոր ճյուղերով կտապալի կպ, այդ բևեկնին եւ վերջնականապես մերժող ու նրան անտեսող ժողովրդին նա կկոտորի եւ Աստված իր արդարությունն է գործի դնում այս մերժող մարդկանց կանքում և դրան մեծ ամաստությունն էին բայց ավայնպես ասում է որ այդ կողմին այդ մեծ օքտրին այդ цаռը կամ բևեկնին цаռը դրան նման երբ տակից կտրում եմ դրանից մի մնացորդ կմնա մի արմատ կմնա մի բուն կմնա բունไอսինք ան արմատ և աստված այդ մնացորդից այդ արմատից Իր համար Սուրբ ժողովուրդ կգազմի։ Տեր դե Հիսուս իր աշակերտներին սովորեցնում է թե իր երկրավոր կյանքի ինցածում կատարվում է Եսայի մարգարեությունը այս ժողովրդի վրա։ Եվ իր երկրավոր կյանքով Հիսուս անում է ող օստծո կամքը, որով նրան ընդունողը կապրի եւ նրան մերժողը հաստատ կպատժվի ու իմիջայլոց դերիս սուրս սովորեցնում եթե նրան մեր ժողների համրանքը շատ ավելի է քան թե նրան ընդունողների համրանքը դրա համար նա մատթեոս յոթտասներեքից 14-ի մեջ ասաց թե մեղ ներ դռնով ներս մտեք որովհետև լայն է դուռը եւ ընդարձակ է ճանապարը որտեղի կորուստն է տանում եւ շատեր են դրանով քայլողները վորքան նեղ է դուռը եւ նեղված այն ճանապարհը որ տանում է կյանք եւ քիչ են դրան գտնողները Հիսուսի մոտ եկած ժողովուրդը թեպետ մեծ բազմություն էր բայց նրանին նրանցից քչերն էին նրան հավատացողները այն մեծ ամբոխից քչերն էին ընտրյալները Մատթեոս 22:14-ի 22, մեջ Տերնին ասաց որովհետեւ շատեր են կանչված բայց քոչեր են ընտրված։ Բարական նույնն է նաև այսօր։ Շատեր են, որ ասում են Հիսուսին հավատում եմ, Աստծուն հավատում եմ, ու միգուցե դրսով ու արտակինով եկեղեցի엘 հաճախում են, հավատացյալների հետ շփվում են, նույնիսկ բարեկործություններ են անում, միգուցե ծառայում են բայց նրանք իրենց կյանքում երբեք վերestին ծնունդ չեն ունեցել իրականության մեջ նրանք Քրիստոսին մերժում են Քրիստոսի համար ու աստծուն աստծոպես չեն փառավորում իրենց կյանքի մեջ նրանք միայն աստծոց ու Քրիստոսից եղած իրենց համար օկուտն են որոնում Այս писիներ դժողք չգնալու համար են քրիստոնեական կյանքեր ապրում, իսկ նրանք իրական հավատացյալներ չեն։ Նրանք թեպետ դրսից աստվածպաշտության կերպարան ունեն, բայց դրա զորությունը ուրացած մարտիկ են։ Հուտան ի նամակի 4-րդ համարիցս սկսյալ այս писիներին հետեւյալ նկարագրությամբ է ներկայացնում. ասում է Worldhave-ի մի քանի մարտիկ ներս բրցան, որոնք առաջուց հաստատված էին այս դատաստանի համար դարձյալ ընդրության եւ նախասահմանության վարտապետությունը։ Առաջուց հաստատված էին այս դատաստանի համար նրանք են անպարիշներ որ մեր աստծո շնորհքը անառակության դարձին եւ ուրանում են միայն այն իշխանին աստծուն եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Նայեք 10-րդ դարի մեջ։ Սրանք ձեր սիրո խնջույկներումը գայթակության ճայռեր են, որ աներգյու, այսինքն առանց վախի, ձեզ այդ միասին ութելիս ու խմելիս իրենց անձերն են արածեցնում անջուր ամպեր են քամիներից տտանված պտղակորոյս անպտուղ ծarrer երկու անգամ մռած արմատախիլ եղած ծովի կտաղած ալիքներ որ իրենց անձերի ամոթն են փրփրեցնում մոլար աստղեր որոնց հավիտյան խավարի մութն է պահվում tern asume այս տեսիների սիրտը ականջը աչքը միտքը տանցածու որ չլինի որ դարձիկան եւ բժշկություն գտնեն։ Ինչու՞ որտեւ դարձի եկողին աստված կբժշկի։ Բայց երբ սիրտը տանձրը, երբ սիրտը կարծը, եւ սրբոքին դեռ նրան չի վերածնել, այդ սիրտը այդ վիճակով անհնար է իր ազատ մարդկային կամքով դարձիկա։ Դա Դրա համար այդ պիսիները հաստատված են հավիտյան խավարի մութը իրենց համար է պահված։ Մարտոս փրկության նախապայման վերestին ծնունդը աստծո կամքի համաձայն եւ նրա նախահասանյալ ընտրության համաձայն եւ աստծո հաճության համեմատ է կատարվում ու ոչ թե մեղավոր եւ մեղկի գերի եղող մարդու մարդկային կամքի համեմատ։ Իսկ երրորդ գետում տեսնում ենք որ Հիսուս աշակերտներին ասում է որ պատճառը որ առակներով եմ խոսում որպէսի դուք հասկանաք դուք որ ցես տրված է տեսեք ինձ կտեսնեք իմանձիս կտեսնեք աստծո խոստումները կատարված ինձանում կտեսնեք հին ուխտի մեջ տրված աստծո խոստումները հայտնված իմանձիս մեջ որովհետեւ ցեզանից առաջ սրբերը աստծո մարտիկ այն ուղարար մարտիկ որ ցեզանից առաջ ինձանից առաջ այսինքն հին ուխտի մեջ ապրելն Որոնք միայն շուքերով եւ պատկերաբանություններով լսեցին եկող Մեսիայի մասին։ Նրանք միմյան իրենց ապագայի հավատքի աչքով հավատացին։ Նրանք աստծո խոսքին վստահեցին եւ դրա համար այդ նրանց արդարություն սերվեց։ Նրանց համար աստծո շնորհքի ուխտը ավելի ծածկված էր։ Ավելի ֆիզիկական առարողություններով եւ տեսակատարություններով պատված էր։ Իսկ դուք Yerevaneli եք։ Որովհետեւ I love us դուք հին ուխտի տակ չեք։ Ցես համար հին ուխտի տակ եղող Մեսիայի խոստումը ձեր աչքի արջև մարմնացել է։ Դուք լսում եք նրան, դուք տեսնում եք նրան։ Թագավորը ահա եկել է, է, է ու թագավորությունը արդեն ձեր մեջ է, ձեր վրա է հասել դուք աստծո որ դու ցայնը ձեր ֆիզիկական ականջներով լսում եք դուք աստծո որ դու մարմնացումը ձեր ֆիզիկական աչքերով տեսնում եք նրա بيرանից առակը լսելիս կարողանում եք հասկանալ խորհուրդը արդեն առակի կարիք չունեք ինձանով փրկության մասին եմ խոսում դուք հասկանում եք որ ես եմ փրկողը յերանի եք դուք դուք յերանելի եք որովհետև հասկանում եք որ Ես իմ առակներովս թե ծածկում եմ աստծո խորութները նրանցից, որոնք ընտրված չեն, եւ թե բացահայտում եմ իմ խորութներս նրանց համար, որոնք ընտրված են։ Ես արտահայտում եմ աստծո ընտրության վարտապետությունը։ Ես եկել եմ, որպեսի աստծո ընտրությունը կատարելա գործեմ մարդկանց կյանքի մեջ։ Բարակա նույնը նայավ մեզ ամարծիներ։ Մենք երանելի ենք, որովհետեւ Աստված մեզ վերestին ծնելով տվել է մեզ իր հոգին, որով մենք կարողանում ենք հոգևորը հոգևորի հետ համեմատելով Աստծո հոգու գրած խոսքը հասկանալ։ Իսկ որքան ահาวոր է մարդուս համար Աստծո խոսքը չհասկանալը։ Աստծո փրկության ավետիսը չմբռնելը կույրի պես խավարի մեջ խարխապելու է նմանում, որ խիստ ահาวոր վիճակ է հիրավի որ կույրի եւ խավարի մեջ կապված է այն ան կորության եւ խավարի մեջ կապված է այն անհատը որ լսում է աստուխոսկի ավետի սփաճի կարողանում ոչ էլ ուզում է հասկանալ ուրեմն մերժում է դրան իսկ լույսի մեջ քալողներս լուսավորվածներս սուրբ հոգուց վերստին ծնվածներս աստուխոս կը կարտածող եւ հասկացող եւ աստուն փառավորողներս Լուիսի մեջ քալողներս իրապես երանելներ են։ Հարց տամ քեզ՝ դու Լուիսի մեջ ես կայլում թե՞ տակավին խավարի մեջ ես խարխապում։ Սարգմոս Մեկի մեջ կարթում ենք հետեւյալ երանության համարները, որով պիտի վերջացնեմ քարոզը։ Սարգմոս Մեկի մեջ ասը խոսքն ասում է. Երանելի է այն մարդը, որ ամբարիշների խորուրդի մեջ չի գնում։ Եվ մեгаվորների ճանապարհի մեջ չի կանգնում։ Եվ ծաղր անողների author-ի վրա չի նստում, այլ նրա հաճությունը ծիրոճ օրենքի մեջ է։ Եվ ցերեկու 기շեր նրա օրենքի վրա է մտածում։ Նա ճիրերի գնացքումը տնկված ծառերի պես է, որ իր պատուղը տալիս է իր ժամանակին եւ նրա տերևը չի թափվում եւ ամեն ինչ որ անում է, հաջողվում է նրան։ Այսպես չեն ամբարիշտները այնինչպես դարմանի մղեղ որ կամին ծրիվ է տալիս սրա համար անպարիշները չեն կանգնել կամ չեն դիմանալ դատաստանի մեջ ոչэл մեղավորները ուղարարների ժողովքի մեջ որովհետև տերը ճանաչում է ուղարարների ճանապարը բայց անպարիշների ճանապարը գկորչի թող տերը տա որ մենք քայլենք լույսի մեջ վայելենք աստծո խոսքի յերանությունը ու եթե տակավին տեր Հիսուսին որպես անձնական տեր ու ֆրկիդ չունես այս պահին հրաւիրում եմ քեզ որ դու խոնարեցնես քո սիրտդ եւ ընդունես Հիսուսը խոստովանես քո մեղավոր վիճակդ մեղքերդ խոստովանես հավատաս վստահես Հիսուսի կատարած զոհաբեր փողանորթական խաչի վրա քո մեռնելու քոպես մեղավորների համար մեռնելու զոհին եւ նաեւ հավատաց նրա ուղար արկյանքին որով նրան հավատալով քո մեղքերից խավություն կստանաս եւ հավիտենական կյանք կստանաս աղոթենք Եկնاور հայր ես Փարքեն տալիս Շնորհակալ ենք Տեր որ դու քո ողորմությունդ մեզ ցույց տվիր եւ ճակավին մեզ մեր մեղքերի մեջ մռացայինք թե ինչու մեզ դրա պատասխանը ճունենք ով դեր։ Միայն հիանում ենք, փառավորում ենք, որ մեր նման կորած արտար կերպով դժողքի պատժի արժանիներից դու ողորմեցիր, դու ոչ արտարություն արեցիր մեզ, քո ողորմությունը շնորհք ու դու ծեր ցիստվիր եւ մեզ խավարի թերապետությունից լուիսի հակavorությանը մեջ փոխադրեցիր парк паտիվ զարդություն մի միայն քեզ եվ այել քո հիանալի ծրագրիտ համար քո սուրբ նախասահմանյալ ընդրութիանդ համար եւ մեզ հանդեպ քո կատարած ողորմության շնորհքիտ ու սիրույթ համար паркը паտիվը հիմա եւ հավիտյանս հավետ վայելե հորը որդուն եւ սուրբ օգուին միակ աստվածութանդ ամեն